ԵՄ երկրների վիզաների համար ամիսներով ձգվող հերթերի պատճառը դեպի Եվրոպա ուղևորահոսքերի կտրուկ աճն է։ Կառավարության նիստից հետո լրագրողների հետ ճեպազրույցում հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նշելով, որ 2017 թվականի համեմատ 2025 թվականին այդ ցուցանիշն աճել է 580%-ով։ Նրա խոսքով հենց այդ ծանրաբեռնվածությունն է դարձել հերթերի հիմնական պատճառը, իսկ հարցը բարձրացվել է նաև ԵՄ գործընկերների հետ բանակցություններում և կբարձրացվի Հայաստան-ԵՄ առաջիկա գագաթնաժողովում։ Փաշինյանը նաև վստահեցրել է, որ վիզաների ազատականացման շուրջ բանակցությունները շարունակվում են և Հայաստանը սպասում է հնարավորինս արագ արդյունքի։ Եթե 2017 թվականին մեկնել էր 1000 մարդ, 2025 թվականին մեկնել է 5800 մարդ։ Եվ խոսքը այս դեպքում այն քաղաքացիների մասին, ովքեր ստացել են ակնհայտորեն վիզա, հակառակ դեպքում չէին կարողանա գնալ։ Եվ մեր գործընկերները, եւ մենք արդեն մի քանի տարի այս թեմայով զբաղվում ենք, իրենք ասում են, որ մենք բյուջետային պլանավորում ունենք, ոչ մեկ չէր կարող կանխատեսել, որ Հայաստանում այսպիսի հոսքի մեծացում է տեղի ունենալու։ Վարչապետը նաև խոսել է Իրանի հետ գործակցության մասին, նշելով, որ Հայաստանի պատկերացումն Իրանի հետ գործակցության վերաբերյալ ռազմավարական է և Երևանը ցանկանում է ընդլայնել լոգիստիկ հնարավորությունները հենց Իրանի տարածքով։ Նրա խոսքով թռիփ նախագծի իրականացումը կարևոր է, քանի որ այն երկաթուղային կապ կստեղծի նաև Իրանի հետ, իսկ մատակարարումների այլընտրանքային ուղիներ արդեն կան։ Վարչապետը վստահեցրել է, որ ապրանքների դիֆիցիտ չի լինի, թեև գնաճի ռիսկերը մնում են։ Փաշինյանի խոսքով շարունակվում են նաև աշխատանքները Հայաստան-Թուրքիա սահմանի բացման և Ադրբեջանի հետ խաղաղության վերջնական համաձայնագրի հնարավորինս արագ ստորագրման ուղղությամբ։ Ինձ համար հարցը այն չի, այդ տեղի կունենա ձեր ասածները, ասենք Թուրքիայի հետ սահմանի բացումը եւ Հայաստան-Ադրբեջան խաղաղության համաձայնագրի ստորագրումը։ Հարցը նա թե երբ դա տեղի կունենա, մենք աշխատում ենք այնպես անել, որ դա հնարավորինս շուտ տեղի կունենա։ Ինչ վերաբերում է բանակում խաղաղ պայմաններում գրանցված մահվան դեպքերին, ապա Փաշինյանը խնդիրը կապել է հոգեբանական դիմակայունության հետ, նշելով, որ դրա հիմքերը պետք է ձևավորվեն դեռ մանկապարտեզից և դպրոցից։ Նրա խոսքով անհրաժեշտ է վերլուծել ապացուցված ինքնասպանությունների դեպքերը և հասկանալ կրկնվող գործոնները։ Ես ուղղակի սարսափում եմ այն մտքից, թե ինչը կարող է հանգեցնել ինքնասպանություն գործելու որոշման։ Դա ուղղակի վկայում է, որ մենք հոգեբանական դիմակայունության հետ խնդիրներ ունենք։ Ճեպազրույցում Փաշինյանը նաև հայտարարել է, որ իշխանության տրամադրության տակ կան անձանց տվյալներ, որոնք ըստ պետական մարմինների գնահատման գործում են այլ երկրի օրակարգով։ Նրա խոսքով նրանք դեռ չեն հատել լրտեսության իրավական սահմանը, սակայն գտնվում են այդ տրամաբանության մեջ։ Վարչապետը խոսել է նաև աշխատավոր մարդկանց նկատմամբ վերաբերմունքի մասին, շեշտելով, որ իր աշխատանքային ուղին սկսել է բանվորությունից։ Ըստ Փաշինյանի չկա որևէ աշխատանք, որը արժանի չլինի հարգանքի։ Սոնա Գիշյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։